Ընտանեկան հանցագործության գրանցված թվաքանակը հետևյալն է. Ներքին գործերի նախարարության ուղված դիմումները վերջին 4 տարիների ընթացքում աճել է գրեթե 4 անգամ, ինչպես նաև աճել է գործակալության կողմից բաժանորդագրված սահմանափակման պատվերների քանակը։ Սակայն ներքին գործերի նախարարության մարդու իրավունքների պաշտպանության բաժնում նույնպես ընդունում են, որ չնայած բողոքարկման ու գերատեսչության արձագանքին, սա բավական չէ։ Հենց այս պատճառով ներքին գործերի նախարարությունը մտադիր է իրականացնել ռիսկերի գնահատման գործիք և աշխատել քննիչների մասնագիտացման և հանրային իրազեկման բարձրացման ուղղությամբ։ Այսօր խորհրդարանի գենդերային խորհուրդը նույնպես քննարկեց այս հարցը։ Քանի որ բռնավոր ընտանիքի անդամը պարզ է, որ խուսափում են ընտանիքի անդամի հանդեպ բողոք ներկայացնել, որոշ դեպքերում նախնական ապացույցներից հետ են կանգնում, սա այն բանից հետո, երբ զգացմունքները հանգում են։ Ներքին գործերի նախարարությունն աշխատում է նաև ձերբակալման օրդերի մոնիտորինգի համակարգի բարելավման համար։ 7 կանացից մեկն ասել է, որ եղել է բռնության որևէ ձևի զոհ։ Օրենսդրության և պրակտիկայի առումով սա քննարկելի է, հատկապես կանխարգելիչ միջոցառումների և ռիսկերի գնահատումը։ Օրենքով սահմանված արձագանքման մեխանիզմը ձերբակալման օրդերը հաճախ չի խանգարում հանցագործությանը, և այս ամենը հաստատեց Բորնովում տեղի ունեցած սպանությունը, այսպիսին է Եվրոպական Վրաստանի դիրքորոշումը։ Խորհրդարանական ընդդիմությունը հանդես է գալիս օրենսդրության մեջ փոփոխություններ մտցնելու նախաձեռնությամբ։ Ընտանեկան բռնությունների ճակատագրական ավարտ ունեցած դեպքերը դժվարից անցնի հատկապես ծանր կարգի, և բռնության դեպքում ձերբակալման օրդերի փոխարեն բռնավորին 48 ժամյա ազատագրում շնորհի։ Հաճախ տեղի ունենում բռնություններ, այդ թվում մահաբեր, այս կանչից 48 ժամվա ընթացքում, երբեմն սա կապված է թշնամանքի կամ ազդեցիկ վիճակի հետ։ Օրենսդրության խստացման և ինչու չէ ձերբակալման օրդերների վերացման բոլոր պայմաններում այս բացառությանը ես համաձայն եմ, և համապատասխանաբար, որպես նմանօրինակ առաջարկի, օրենսդրական նախաձեռնություն կունենա իմ աջակցությունը։ Կարող է լինի անհրաժեշտություն անհապաղ ձերբակալել մարդու, ումից վտանգ է սպասվում, և խուսափել այսպիսի սարսափիչ ողբերգական դեպքերից։ Կամ հնարավոր են այնպիսի դեպքեր, երբ այս ամենի անհրաժեշտությունը չլինի, էլ ավելի արդյունավետ, էլ ավելի մեծ մանդատ չպետք է արդյոք ունենա ձերբակալման օրդեր օգտագործող անձինք, այնպես որ մենք պատրաստ ենք այս քննարկմանը։ Կառավարական թիմում պատրաստ են քննարկել անհատական մոտեցման մասին, ելնելով կոնկրետ դեպքերից և սպառնալիքներից, սակայն մինչև քնչական մարմինների հետ քննարկում սկսել է, ասում է ներքին գործերի նախարարը։ Ներկայիս դրությամբ ձերբակալման օրդերը ամենակարևոր գործիքն է ներքին գործերի նախարարության ձեռքում, որպեսզի կանանց նկատմամբ բռնությունն ու ընտանեկան բռնությունը կանխարգելման ենթարկվի։ Իրավապահ մարմինների ղեկավարի տեղեկատվությամբ 2018 թվականին 3 ամսվա ընթացքում ընտանեկան բռնության համար 800-ից ավելի մարդ են ձերբակալել։